Տիգրան Մքեյան, վարորդ ինկեր, հասարակական կազմակերպության ղեկավարն է։ Տեսեք, տարիներ առաջ մենք վճարվի կայունատեղիների հետ կապված փոփոխություն իրականացրեցինք, այնտեղ ավելի շատ վարչարության մասը փոխվեց և քաղաքապետարանի դիրքը ավելի ուժեղացվեց, պայմանով, որ քաղաքապետարանը հսկողություն կիրականացնի այն հատվածներում, որտեղ որ ձայնագրությունը իրականացնում, և քաղաքացիներին ծառայությունից անպայման կներկայացնի կատարված առարկա ամբողջ տեղողությամբ ձայնագրությամբ, որը իրականացվեց, բայց բացի դա քաղաքապետարանը նաև պարտավորվում էր, որ կայանատեղիներում վճարովի, այլ գործունեություն չեն իրականացվելու, այսինքն այնտեղ մեքենաների վարձույթ կամ չգիտեմ ինչ-որ բիզնես գործունեություն ոչ մի բան չի իրականացվելու, այլ նա օգտագործվում է միայն կայանատեղիների հետ կապված, որը չիրականացվեց մինչ օրս։ Բացի այդ նաև արգելա ծողեր կամ չգիտեմ նմանատիպ այլ արգելքներ չի լինելու վարորդների համար, որը ևս չիրականացվեց քաղաքապետարանի կողմից, մինչ օրս վարորդները խնդիրների առաջ են կանգնած։ Այս փոփոխությամբ բացի այն, որ գումարի ավելացումը, որի մասով ես ինչ-որ վերլուծություն չեմ անում, ինչու ավելացեցի կամ ինչ հիմքերով, բայց այդտեղ այդ հատվածում ապրող բնակիչների խնդիր կա, որ իրենց համանդրական իրավունքն ոտնարում, այսինքն այդ հատվածում ապրող բնակիչները հնարավորություն չեն ունենալու մատչելի ձևով կանել այդ հատվածում, այսինքն քաղաքապետարանի կողմից նման որոշում կայացնելուց առնվազն պետք է հաշվի առնվեր տվյալ հատվածում բնակվող բնակիչների իրավունքները։ Ես հասկանում դուք այդ քննարկումները անելուց դա հաշվի առել եք, քննարկել եք, ո՞նց եք պատկերացնում այդ հատվածում բնակվող բնակիչների կայման հարցը ո՞նց ենք լուծելու։ Խոսքս չի վերաբերվում իրենց բակերում կայման մասին, այդ իրենց շենքերի կողքերում գտնվող վճարովի կայանատեղիներին է վերաբերվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քեյան։ Ուրեմն ես ձեզ հետ մասամբ եմ համաձայն առաջի պնդման մասով, որ այդ բացարձակապես ոչինչ չարվեց կոնկրետ այդ մասնավոր կոնկրետ անձանց կողմից, հա, որ ավել գանձումներ են անում, քաղաքապետարանը այդ մասով աշխատանք կատարում է, ձեզ վստահեցնում եմ, որ եթե չկատարվեր այդ աշխատանքը, շատ ավելի շատ հատվածներում էիք դուք այդ երևույթը հանդիպելու, բայց արդյոք արվում է բավարար աշխատանք, որ մենք կարող ենք ասել, որ այդ երևույթը վերացված է, թե ոչ, դեռևս այդ չափի աշխատանք, կամ կարող է ոչ թե քանակի մեջ աշխատանքի, այլ էֆեկտիվության, մենք այդ խնդիրը դեռ ունենք, այդ մասով կհամաձայնվեմ, բայց գիտեք, երբ որ ցանկացած փոփոխություն, ես չեմ ասում, դուք հենց դա եք ասում, բայց հաճախ լինում է, որ փորձ է կատարվում կապել ինչ-որ մեկ այլ գոյություն ունեցող երևույթի հետ, որ մինչև այս հարցը ի սպարտ լրիվ չլուծվի, ոչ մի այլ փոփոխություն այս ոլորտում պետք է չարվի, ես բազմաթիվ տենց օրինակների հանդիպել եմ, չեմ կարծում, որ դա ճիշտ մոտեցում է։ Ինչ վերաբերում է ձեր ասած այդ հատվածում ապրող բնակիչների հետ կապված, այդ հարցը այս պահին շատ ակտիվ քննարկում է, որտեղ շատերն են այդ հարցը բարձրացնում, որը որ դուք բարձրացեցիք, բայց պետք է նաև հասկանանք, որ ինչպես դուք արդարացի օրենքը նշեցիք, հաճախ հենց բակերում կայանման հնարավորություն կա, շենքերի բակերում հենց կայանման հնարավորություն կա, ավելին ինչպես ներկայում ես, այդպես էլ այս որոշումը, եթե ավականու կողմից ընդունվի, այդպես էլ 24:00-ից մինչև 9:00-ն ամեն դեպքում անվճար լինելու կայանումը, միգուցե կարելի է քննարկել, օրինակ, այդ ժամերը մի քիչ փոփոխելու, բայց գլխավոր նպատակը կենտրոնի բեռնաթափումն է ու նաև ձեր ասածը, որպեսզի իրականացվի, նաև որոշակի տեխնիկական փոփոխությունների անհրաժեշտություն կա, որտեղ չեմ կարծում, որ դուք նկատի ունեք, որ օրինակ, եթե ես կենտրոնի բնակիչ եմ, բնակվում եմ Աբովյան փողոցում, դա նշանակում է, որ ամբողջ զոնայում իմ համար անվճար պետք է լինի, այսինքն հենց շատ կոնկրետ իմ տան մոտի հատվածը պետք է ձեր ասած տրամաբանությամբ լինի, որը տեղորոշման վերահսկման առումով առնվազն մինչև այս պահը, դու գիտեք, որ տեսահսկման համակարգով և որոշակի ծրագրային համակարգով դա իրականացվում, դա նոր առաջադրանք է, որը պետք է հասկանանք, արդյոք հնարավոր է իրականացնել, թե ոչ, բայց այդ մասով քննարկումներ այո կան։ Հենց իմ մտածելով, որ մենք եթե հերթով գնում ենք նմանատիպ փոփոխություն ենք պատրաստում անենք, պետք է հենց միջազգային փորձ ուսումնասիրենք, որը շատ զարգացած երկրներում հենց այդպես է,
ինչպես դուք նշում եք, այո, այնտեղ ժամային գրաֆիկն էլա տարբեր, այստեղ որոշված է, այդ տվյալ հատվածի բնակիչների համար այլ տարիֆներ են նախատեսված, եւ նաեւ կան արգելքներ, որ այդ հատվածում այդ որոշակի ժամերից հետո միայն այդ հատվածի բնակիչները կարող են կայանալ։ Այսինքն մենք պետք է հենց այդ փորձից ելնելով նմանատիպ փոփոխություն անելուց հենց դրա վրա շեշտը դնենք, որ բոլոր իրավունքները պաշտպանված լինեն։ Կարծում եմ, որ լավ կլինի չվրազենք եւ այս հարցերը ավելի մանրակրկիտ քննարկենք եւ նոր որոշում կայացնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր դիտակման համար։ Ես էլ կարճ արձագանք եմ, երբ որ դուք ասում եք ուսումնասիրեք միջազգային փորձը, միջազգային փորձը ինքը ինչ-որ մի ատար երևույթ չի։ Միջազգային փորձի մասակազմում առհասարակ որևիցե հատվածներում առհասարակ կայանում է արգելելը։ Միջազգային փորձի մասակազմում կոնկրետ հատվածում, ասենք օրինակ երկու ժամից ավել ամեն դեպքում չկայանելը որևիցե գումար վճարելու պատրաստակամության դեպքում, այսինքն այդ երբ որ դուք ասում եք միջազգային փորձ, այդ միջազգային փորձից բխում են շատ ավելի խիստ կարգավորումներ, օրինակ որոնք մենք նախատեսում ենք, հետևաբար ես որոնք ուզում ենք նախատեսենք, հետևաբար առաջարկում եմ այտենց միանշանակ չասել, որ եթե միջազգային փորձում կա ինչ որ դեպք, ուրեմն անպայմանորեն ինքը Հայաստանի Հանրապետությունում պետք է կիրառվի, բայց եթե սենց երկխոսության վերածենք, տեսնում եմ դուք ուզում եք արձագանքեք շատ երկար կտևի, կարծում եմ այլ գործընկերներ հնարավորություն չեն նախոսեն, ես ամեն դեպքում դուք քանի որ նաև եթե չեմ սխալվում հասարակական կազմակերպության ներկայացուցիչ եք, միգուցե մենք մի առանձին քննարկում հենց ձեր ոլորտի կազմակերպությունների հետ ունենանք, այդտեղ ավելի մանրամասն քննարկենք, հիմա շատ ֆորմատը չխախտենք հենց առաջի հարցի։